Շնորհակալություն։ Հարգարժան պարոն փոխնախարար, ես խնդրում եմ մի հատ արձանագրեք այն սահմանը, հա, նոտարի իրավասությունները, որ ինքը կարող իրականացնի իր ուսումնասիրության կամ հետազոտության արդյունքում այդ գործարքը մերժելու process. Եվ այդ գործարքը մերժելու process-ում ակնհայտորեն, ասենք այդ դեպքում ինքը դուրս է գալիս Հայաստանի Հանրապետության Սահմանադրության սեփականության տնօրին մանոտարման հոդվացի տիրույթ. Մենք ընդհանրապես սահմանադրվա սեփականության նկատմամբ ունեցած իրավասությունները սահմանափակել ենք մեն դատարանի ուժի մեջ մտած որոշմամբ, երբ որ մենք կարանք մասնակցենք, ասենք, որևէ մեկի սեփականության տնօրինմանը. Հիմա այդ նոտարի գործառույթների որ վերին սահմանը, որ ինքը մերժում է այդ գործարքը, եւ ուզում եմ իմանալ, արդյոք այդ նոտարը իր ունեցած գործառույթներից բացի վաղը չեք բերի օպերատիվ հետախուզական գործիքակազմ տատարամադրելու, որովհետեւ գիտեք ինչ, այս նոտարը որոշում կայացրեց, բայց այդ որոշումը հետո պարզվեց իրական չի, կամ մարդը գնաց դատարան, բեկանեց նոտարի որոշումը, ինչ անելու դրա դեպքում։ Այդ մասը մի հատ նկարագրեք, հասկանանք։ Արգելի պարոն Արսենյան, նոտարի կողմից գործարքի մերժման վերաբերյալ ես որևէ միտք չեմ արտահայտել։ Ես նման միտք չեմ արտահայտել, որ նոտարը պետք է մերժի գործարքը իրականացնելը։ Ես արտահայտել եմ հստակ միտք, որը օրենքի պահանջն է, այսօր էլ սահմանված օրենքով, որ նոտարը ունի ինչպիսի պարտավորություն։ Օրենքի նոտարատի մասին օրենքի 23-րդ հոդվածը կարող եք բացել և այդ մասին հստակ գրված է։ Ինչ վերաբերում է սեփականության իրավունքի սահմաններին, այսինքն սեփականության իրավունքը մեր երկրում հարգվող ամենաբարձրաժեք իրավունքներից մեկն է, սակայն մի իրավունքը մյուս պարտավորությունով խաչելը այս դեպքում կարծում եմ այդքան էլ իրար հետ չեն համընկնում, քանի որ որտեղ առաջ է գալիս օրենքի խախտումը, որտեղ գալիս է կեղծ և շինծու գործարքը, պետությունը պետք է ունենա համապատասխան գործիքակազմ, որպիսի պայքարի նման երևույթների դեմ և բացահայտի նման դեպքերը, և այդ տվյալ դեպքում սեփականության իրավունքի դեմ որևէ ոտնձգության մասին խոսք չի գնում, ու աշխարհի, ես չասեմ, բազմաթիվ գերակշիռ երկրներում հենց անշարժ գույքերի հետ կապված բոլոր գործակները իրականացվում են նոտարական հաստատումով։ Շնորհակալություն։ Խնդրեմ, պարոն Արսենյան, արձագանք։ Շնորհակալություն, սակայն ձեր ներկայացրած բացատրության մեջ դուք փորձում եք անշարժ գույքի նվիրատվության գործակների պարտադիր նոտարական վավերացումը ներկայացնել որպես մարդկանց կողմից իրականացվող խարդախությունների դեմ պայքարի լույսի ներքո, ուզում եմ իմանաք, որ հանրային գիտակցության խնդիրն աստեղ, ոչ թե նա, որ ասենք պետք է ամեն ինչը փորձել, իրականացնել, ոնց արգելենք, ոնց փագենք, ոնց հնարավորություն չընձեռնենք, մարդիկ են, այդ մարդիկ ունեն նաև, ասենք իրանց գործունեության ազատությունը, այդ թվում նաև իրանց ունեցվածքը կամ իրանց սեփականությունը որևէ մեկին նվիրելու իրավունքը, և ուզում եմ նաև հարցնեմ, ասենք նոտարի կողմից ուսումնասիրության արդյունքում, եթե նոտարի մոտ հիմնավոր կասկածներ են առաջանում, որ այս գործարքը քողարկված գործարքը, ասենք, օտարման, իր գործառույթը որն է դրանից հետո։ Հստակ արձանագրված է փողերի լվացման և ապեկտության ֆինանսարում դեմ պայքարի մասին օրենքով, ներկայացնում է կոնկրետ ազդակ կեղծ և շինծու գործարքի վերաբերյալ, որից հետո արդեն գնում են մնացած ընթացակարգերը, որը նույնպես կարող եմ ներկայացնել։ Շատ բարի, հենց խնդիրը դրանում է, որ ցանկացած նվիրատվության վերաբերյալ ազդակ ներկայացնել պետք չի, դուք շատ իրավացիորեն նշեցիք, որ մարդը ցանկանում է, կարող է նաև իր գույքը նվիրել իր ցանկությամբ, և այդտեղ որևէ օրինազանցություն չլինի, հենց խնդիրն այն է, որպեսի մասնագետ իրավաբանը կարողանա զանազանել սովորական նորմալ նվիրատվության գործարքը որևէ կեղծ և շինծու գործարքից։ Շնորհակալություն։